Դուք ինչ կասեք, հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք։ Կներեք։ Հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք։ Այո։ Այսօր ինչ որ մեկին աջակցելու եք եկել, թե ուղղակի Դե եկեղեցու աջակցությունն եմ։ Եկել եմ աջակցել իմ եկեղեցուն։ Կարևորն իմ եկեղեցին է, որ ես մնամ հայ։ Դա էլ կապված է, ասենք, հայ առաքելական եկեղեցու հետ, որովհետև դարեր շարունակ, եթե հայն մնացել է սփյուռքում հայ, դա ոչ թե, ասենք, ստե խոսքը անձի մասին չի, կաթողիկոսի մասին չի, այլ այն կառույցի մասին է, որ ինձ հայ է պահել։ Այ օրինակ ինչպես եք վերաբերվում այս անընդհատ եկեղեցու նկատմամբ գրոհներին, նույնը Վեհարանի նկատմամբ գրոհին, անընդհատ խոսում է, որ շուտով նաև պետք է չակերտներով ասած ազատագրվի Վեհարանը կաթողիկոսից, այդ մասով ինչ կասեք։ Ես միայն ու միայն արհամարհում եմ ու իրոք ցավում եմ, որ նման իրավիճակ է ստեղծվել։